Ողջույն բոլորիդ, առաջարկում եմ, ինչպես արդեն ավանդույթ է դարձել, հենց աղոթքով, տերունական աղոթքով, իմաստության աղոթքով նաև սկսենք մեր հանդիպումը։ Սրբազան հայր, օրհնեք մեզ բոլորիս։ Հանուն օր եւ Օրդվո եւ Օգնի Սրբո, ամեն։ Իմաստություն հոր Հիսուս, տուր մեզ իմաստություն, բարի խորել, խոսել, գործել, առաջիքո ամենայն ժամ, իչար խորրդոց, ի բանից եւ ի գործոց, փրկիազ մեզ, եւ ողորմյա քո արարածոց, եւ ինձ բազմամեղիս, ամեն։ Thank you.